վստահ եմ, որ իրենք ունեն անհամաչափ արտաքին աջակցություն, դրա համար անհամաչափ գործողությունների են դիմում։ Իսկ ինչ վերաբերում է Հրաֆար Հայրապետի, ես ասեմ, մուտքին խոչընդոտելը Սարդարապատի հուշահամալի, դա արդեն բոլոր իրավական նորմերից դուրս է, դուրս է նաև բարոյականության սահմանը։ Պարոն նախագահ, չնայած նրան, որ երկրում ակտիվ զարգացումներ են, բայց այդ գործանարարի ընթացքը չի կասեցնում։ Ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Իրանցում ինչ որոշել են, ունել արել են, վերջին հերաշներն են տեղադրվել են։ Հիմա որքանով է այս պայքարը, եթե ուզի վերը խոսենք, որքանով է այս պայքարը արդյունավետ և ինչ կլինի, եթե այս անգամ ևս հաջողություն չգրանցվի։ Եթե չկանխատեսեն հաջողություն գրանցվի, թե չի գրանցվի, բայց մինչև այսօր ամենայն դեպս պայքարը ընթանում է և չեմ կարծում, որ դեպի նվազում է։ Տեսնենք, բայց ենթադրենք, որ հնարավոր չի հիմա կանխել կամ նախկինում հնարավոր չէ կանխել, ապա ինչ եք առաջարկում, որ դադարեցվի ու ընդհանրապես չպայքարեն։ Ես այդ ճանապարհ չեմ տեսնում, որովհետև գնենք այստեղ ակցիաներն ընդդեմ ստորագրում են արգանավորություններ։ Հա, բայց ակցիանողները, ինչպես դուք եք ասում, չունեն այդ հնարավորությունը ստորագրողների ձեռքից բռնելու, և այդ ակցիաները նրա համար են, որպեսզի այդ ստորագրողները այլևս այդ իրավունքը չունենան, այլ ճանապարհ կա, ես չեմ տեսնում այլ ճանապարհ։ Ապա հայտ է, որ առաջին հերթին ես նկատի ունեմ արևմուտքին, կոլեկտիվ արևմուտքին, որևհետև այսպես ասեմ, տրադիցիոն երբեք մեր դաշնակիցները կամ ոչ արևմտյան երկրները որևէ հայտարարություն մեր ներքին կյանքին վերաբերող գրեթե բացառում է։ Իհարկե եղել են տարբեր, այսպես ասեմ, ժամանակներում տարբեր հայտարարություն, բայց ոչ ուղիղ, բայց մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք և Եվրոպայի խորհրդի երկրներն են պարտավոր զբաղվել այդ գործով, որտեղ մենք այդպիսի պարտավորություններ ունենում ենք այնտեղ։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայի և Ադրբեջանի դիտորոշումները ինձ համար ոչինչ չեն նշանակում, նրանք այդ իրավունքներ չունեն, թեև նրանք են Եվրոպայի խորհրդի անդամ, մեկ անդամ են, մյուս անդամակցությունը կասեցված է։ Պարոն նախագահ, միացած անցած անգամ դուք ասացիք, որ աջակցեք Բաղրացի Ֆազանի ներկայացված ցանկացած տեխնատուի վարչապետի, հիմա նաև տեխնատուն, բայց տեղյակեք, որ կա սահմանադրական ապքեր, ինչ դիրքորոշում ունեք դուք այս հարցում։ Ասել եմ և հիմա էլ ասում եմ, այո, ոչ թե միայն ես, այլ մեր ուսակցությունը, մեր համակերները բոլորը աջակցում են այն տեխնացուին, ում առաջադրել է Բաղրատ Սրբազան, ինքը ասել է, որ ինքն է տեխնացուին, ուրեմն ենք իրեն ենք աջակցում։ Չէ, չկներեք, այդպես չի, կա սահմանադրական ելք և սահմանադրությունը հնարավորություն է տալիս երկու երրորդով խորհրդարանի փոխել այն կետը, որ հարգելում է երկհաղաքացիներին Հայաստանում զբաղեցնել բարձրագույն պաշտոններ։ Այսինքն դա ելք է, մի քիչ ավելի դժվար ելք է, քան պարզ անվստահություն հայտնելը, բայց էդ էլ է ելք։ Եվ մի հարց, դատավորի վերաբերյալ անշատ կարծիքներ, որ դատական համակարգը անկախ չէ, դատավորը ձեզ արդարացրեց, չգիտենք դեռևս դատախազությունը բողոքարկի թե ոչ, ինչ եք կարծում, ինչու գնաց այդ քայլին։ Վստահ եղեք, որ դատախազությունը կբողոքարկի, գիտեք, 1, 2, 3, 4 դատավորների որոշումներով չի կարելի բնութագրել մեր երկրում իրոք արդարադատությունը իր բարձրության վրա է, թե չէ,
գիտեմ, որտեղ շատ ակնհայտ է, եթե դուք ուշադիր հետևել եք դատականության process-ին, ապա բոլորին էլ, ինչպես ասեմ, շատ հստակ հասկանալի է դարձել, որ ուրիշ որևէ ընկերություններ, հատկապես նրանք, ովքեր իբր դիմել են, բողոքել են, ի վիճակի չէին այդ ծրագիրը սահմանված ժամկետներում կատարելու։ Եվ ուրիշ ինչ կարող է լինել։ Սպասում եք հենց այս որոշմանը։ Հետաբախություններ չունեիք։ Գիտեք, այդպես չի, որ այս որոշումով ես կամ շատ երջանկացել եմ, կամ եթե այլ որոշում լիներ, ես պիտի ողբերգություն ապրեի, նաև հաշվի առնելու այն հանգամանքը, որ առարկի վաղեմության ժամկետը շատ վաղուց արդեն լրացել էր, և ընդամենը առաջին հերթին ինձ համար սա բարոյական նշանակություն ունի, և երկրորդ, նույնիսկ եթե առաջին Ադյանի դատարանը մեղադրական վճիռ կայացներ, ապա գոյությունն էր երկրորդ Ադյանի, այնուհետև Վճռաբեկ դատարանի, դրանից հետո նաև այդ դատական, ինչպես ասեմ, հաստատություններ կային, բոլոր տեղերում մենք պիտի պայքարենք, որպես այդ բարոյական գոնը փորձեինք բարոյական այդ վնասը, որ ինձ, մեզ, իմ գործընկերներին հասցրել են, ինչ որ չափով մեղմենք։ Իհարկե անհնար է ամբողջովին հետևանքները վերացնել, այսինքն տակնդեղ մնում էր որոշակի նյութական պատասխանատվության խնդիր, դա էլ մերժեց։ Ամբողջ հարցնանում է, որ ես շատ-շատ նյութական միջոցներ չունեմ, եղած բոլորին հայտնի է, այդ ձեր լրատման միջոցները հրապարակել, թե ապօրինի հարստացման, այդպես ընթացակարգով, ինչ են տեսել, մեկ այն հաշիվները, ինչ որ ունեմ, վաղուց արգելանքի տակ են։ Ամբողջ է։ Ամբողջ է։ Այնպես որ այդպես, բացի իմ թոշակի 70%-ից։ Պարոն նախագահ, այս օրերին հանդիպել եք շարժման առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հետ։ Հուսանցալ անգամ այդ հարցին պատասխանել եմ, դրանից հետո ոչ։ Բայց դուք չեք ասում, երբ եք հանդիպել պարոն նախագահ, գուցե մեկ տարի առաջ, չգիտեմ, դե մենք հարցնում ենք, ուզում ենք լսել պատասխանը։ Պարոն նախագահ, Ադրբեջանը արդեն հոխորտում է, և մենք տեսանյութեր ենք տերցրում Տավուշից, մեզնից վերցրած, հա, տարածքներում, այս առումով ինչ կարող եք ասել, հա, տպավորություն է, որ այս նույն գործընթացները նաև այլ փուլերում են իրականացվելու, հաշվի առնենք անկլավների հարցը կա, իրապես ինչ պիտի անի։ Ես վաղուց, որտեղ նկատել եմ, հադարել եմ անձնականքել Ադրբեջանի գործողություններին, որովհետև պատասխանատուն այսօր ուրիշ մարդ է։ Եվ ասենք 22-23 տարի առաջ, երբ որ արձագանքում էինք, որտեղ այնտեղ շատ կոնկրետություն կար, և այլն։ Իսկ եթե որը մեկը կարծում էր, որ ապօրինի գործընթացից հետո ադրբեջանցները ասելու են, ապրեն հայերը և ամեն ինչը նորմալ է, ապա այդ մարդիկ միամիտ են։ Այսինքն խաղաղություն չի լինի, ինչպես պրոպագանդում են։ Ախր խաղաղությունը հարաբերական հասկացողություն է, էլի, չանշանակում խաղաղություն չի լինի։ Եթե ադրբեջանը այսպես ասեմ, այսօր հայտարարի, որ ամեն ինչ լավ է ընթանում, արդյոք դա երաշխիքը, որ վաղը չէ, մյուս օրը կարող է կարծիքը չփոխել։ Երաշխիք չկա այդպիսի բաների, խաղաղության երաշխիք միայն մեծ մասամբ ես նկատի ունեմ, կախված է այդ երկրի ունակությունից, ապահովելով քաղաքացիների անվտանգությունը, այդքան մի բան։ Եթե խաղաղության է գնում այդ դեպքում, ինչու է Խոջալուի ցեղասպանության մասին հիմա այլ հայտարարություն են չեսնում, այսպես կոչված ցեղասպանության, և ասում են, որ պետք է Հայաստան այն ընդունի և ներողություն խնդրի։ Բայց արդյոք ես ասել եմ խաղաղության է գնում, ես այդպիսի բան չեմ ասել, ես հակառակն եմ ասել,
Իսկ այդ հեքիաթին ես շատ վաղուց եմ պատասխանել եւ պատասխանել եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովի ամբիոնից եւ ասել եմ, որ այն ամենը, ինչ որ հայեր ունեն, լավը չի եւ պարտադիր չի ադրբեջանցիներն էլ ցեղասպանություն ունենալ։ Այդ իրանց գործն ակնհայտ է, չէ՞, որ իրենք միշտ այսպես ուսերեն լավ բարդ է, զավիշն էլի, պահանջներ են ներկայացնում, որպեսզի այսօրվա Հայաստանի ղեկավարները, ովքեր ես չեմ հասկանում, թե որտեղով են մտածում, իսկ բանակը մի զինվոր, մի գեներալ չեղավ, որ հրաժարվեց դիրքը թողնել։ Բանակի մասին ինչ կարող եք ասել, հա, ի վերջո այդ բանակում նաև այնպիսիք կան, որոնք ձեր ժամանակահատվածում էլ են եղել։ Բայց ո՞նց կարող են իմ ժամանակահատվածում, ասենքա մեր իշխանության ժամանակահատվածում ավելի շատ, եւ նույնիսկ կամ մարդիկ, ովքեր երբ որ ես պաշտպանության նախարար էի, նրանք էլի բանակում ծառայում էին, բայց նրանք ծառայում էին բոլորովին այլ մակարդակում։ Գլխավոր շտաբի պետը իմ երագուն գլխավոր հրամանատար լինելու ժամանակ, առավել ևս պաշտպանության նախարար լինելու ժամանակ, երևացող պաշտոն չէր զբաղեցվում։ Ես հիմա ինչ պետք է ասեմ նրա մասին։ Չէ, բայց չգտնվեց մի զինվորական, որը կհրաժարվեր լքել դիրքը, սա խնդիր է։ Բայց ինչ ա նշանակում, զինվորը ինչպես հրաժարվել, ենթադրենք հրաժարվել են զինվորները կամ դրսես պայական կազմը։ Մենք նախ դրա մասին որտեղ էս պետք իմանայինք, եթե իրենք չհայտարարեին, չասեին եւ այլն։ Այդ չի կարելի զինվորին կամ դրսես պայակազմին այդ բանի համար մեղադրել։ Պարոն նախագահ, շարժման խոսքը բանակելի դա իմ մասին է։ Դուք կարող եք ինչ ուզեք ասել պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին, կորպուսի հրամանատարներին, բայց եթե մենք պետք է մեղադրենք նաև մեր զինվորներին կրտսեր հրամ կազմին, մենք այլևս բանակ չենք ունենա, որտեղ եթե վաղը իշխանափոխություն լինի, մենք ոչ չենք կարողանալու դրսից կամ կներեք անք լրագրողներին, ասենք կարող եք գնալ դուք պաշտի հրամանատար կամ դասակի կամ գումարտակի հրամանատար, այդ որ ասում է իր ասածները, Պարոն նախագահ, ստեղծված իրավիճակում ես գուցե ես ձեզ այս հարցը էլի եմ տվել, բայց ամեն դեպքում դուք ինչպես կլուծեիք այս խնդիրը, որը հիմա ծագած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Շատ պարզ լուծվելիք խնդիրը, կա միջազգային փորձ, կան միջազգային ատյաններ, եւ եթե Հայաստանը չհրաժարվեր այս երկու հանգամանքից, ապա բոլորովին այլ կերպ կլիներ։ Չի կարող, հասկանում եք, Եվրոպայի խորհուրդը կամ Եվրոպական միությունը չի կարող իր մշած ստանդարտներից կամ ցածիշներ կամ վեր բարձրանալ։ Այս դեպքում եթե հիշում եք, ես ասել եմ, որ ամմտություն է առանց միջնորդների վարել բանակցություններ, ամմտություն է ուղղակի։ Բայց երբ որ մտել ենք այդտեղ, ես այլևս ինչ կարող եմ ասել։ Եթե իրենք լինեին, կարծում եք, օրինակ Տավուշում սկսված այդ ճամանազատումը այդ ճանապարհով չէր լինի։ Վստահ եմ։ Իսկ ինչպես կընթանար։ Վստահ եմ, կընթանար հետևյալ կերպ։ Նախ ունենայինք հստակ դիրքորոշում, մենք էլ կունենայինք ինֆորմացիա, թե ինչի հիման վրա են անում այդ ճամանազատումն ու ճամանագծումը։ Ինչի հիման վրա են անում, էլի։ Մեկ ասում էին 76 թվականի քարտեզ, հետո ասում էին չէ, հետո սկսեցին խոսել, որ հա, բայց որը մեկը տեսել այդ քարտեզը, որի հիման վրա անում են, եթե իրենց արարքի մեջ անընդունելի բան չկա, իրենք ինչու չեն բաց անում այդ ամենը, էլի, ինչու չեն բաց անում։ Ես չեմ գովում մեզ, բայց մենք նույնիսկ բանակցային գործընթացի մասին 90%-ով ասում էինք, թե ինչա, ոնց է եւ այլն։ Եթե դա չէր խանգարում մեր բանակցությունների հետագա փուլերին, այն ինչ որ կարող էր խանգարել, իհարկե դրա մասին չենք խոսել։ Բայց արդյոք
Գախտագող ինչու են գախտագողի անում։ Դուք անցած անգամ 80-ականների փաստաթղթերից ասացիք, բայց շատ փակագծեր չբացեցիք։ Եթե կարող եք, ինչ փաստաթղթեր են, ինչի մասին է խոսքը, արդյոք այս վիճակը չէր լինի, եթե դրանք լինեին։ 4 թե 5 տարի Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների միջև ընթանում էին բանակցություններ, ընթանում էին սահմանազատման աշխատանքներ, թեև դա չէր համարվում սահմանազատում կամ սահմանագծում, որովհետև, այսպես ասեմ, երկրագնդի խորհրդների մակարդակով չէր դա արվում, որտեղ այդպիսի ընդունված կարգ կար։ Մեր հայկական կողմից այդ գործընթացը ղեկավարում էր Վլադիմիր Միրանի Մովսեսյան։ Եվ այդ փաստաթղթերը կան, թեև մեր պատգամավորների հարցումներին մեկ ասում են չկա, մեկ ասում են գաղտնիության գրիֆը ավելի է խստացել, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց այդտեղ գաղտնիության ի՞նչ խնդիր կա, ի՞նչ գաղտնիության բան պետք է լինի, էլի։ Որ պետական գաղտնիքը պետք է բացահայտվի։ Միայն գաղտնիք կարող է լինել, որ շեղում կա այդ փաստաթղթերից, որը մեզ օգուտ չի։ Այլ ի՞նչ գաղտնիք ընդդեմ կարող է լինել, կարող եք ասել։ Պարոն նախագահ, եթե պնդում եք, որ այս գործընթացը լեգիտիմ չի, սա բացի դրանից։ Գիտեք, մենք ունենք եւ այսօր էլ ունենք օրենք, որ գաղտնիության մակարդակ սահմանում է եւ դեպի վեր, եւ դեպի ցած այն մարմինը, ով որ պատասխանատու է այդ հանգամանքի համար։ Լավ, բայց ինչի՞ են գաղտնիության մակարդակը բարձրացրել։ Մի հատ ցածրացնեն, այդ փաստաթղթերը հրապարակեն եւ ասելն են ժողովուրդ, մեզնից ի՞նչ եք ուզում։ Տեսեք, հլա 88 թվականին էս ամենը էսպես է։ Ինչու՞ չեն անում։ Ձեր կարծիքով ինչու՞ չեն անում։ Ձեր օրոք դուք չեք ունեցել այդ փաստաթղթերը, երբ դուք կարող եք դա վերցնել։ Մենք ունեցել ենք համապատասխան տեղ այդ փաստաթղթերը։ Բացի համապատասխան տեղը ասում է, որ ինքը ուղարկել է պաշտպանության նախարարություն։ Համապատասխան տեղը որն է։ Եթե չեմ սխալվում, կադաստրի վարչությունը պետք է լինի։ Համենայն դեպքում եղել է։ Գոյություն է ունեցել։ Այդ փաստաթղթերը կան, այսօր էլ կան, վստահ եմ, որ կան։ Մեկ ասում էին չկա, հիմա էլ ասեցին կա, բայց շատ գաղտնի է, այնքան գաղտնի, որ չի կարելի որ պատգամավորը նա տեսնի։ Պարոն նախագահ, եւ մի հատ հստակեցում էլի, մի վարակին ուժերի, այո, առանց արտաքին ուժերի աջակցության, այո, կարելի է, կարելի է, շարժումը կարող է աջակցության, այո, ես տեսնում եմ ինչ է կարծում, դրա համեականից ասեմ, այո, շարժման հաղթանակի բանաձևը ամեն դեպքում որն է, ի՞նչ, շարժման հաղթանակի բանաձևը, ճնշում է զողոցը, ուրիշ բանաձև չկա։ Պարոն նախագահ, ես այսպես եմ տեսնում, որ պարոն նախագահ, հաստատակամ է։ Պարոն նախագահ, կներեք մի վարկյանում այդ թեմայի վերաբերյալ վախեր դուք տեսնում եք, որ իշխանության մոտ կա այն ամենայնիվ իշխանություն գործ։ Եկեք դրա մասին չխոսենք։ Պարոն նախագահ, պնդում եք, որ եւ ոչ միայն դուք, մասնագետները եւս պնդում են, որ գործընթացը լեգիտիմ չէ այսօր կատարվող սահմանազատման սահմանագծման գործընթացը։ Նշում եք, որ այլ ընտրանքային օրակարգեր կան, այլ իշխանության պարագայում, եթե լինի իշխանապողություն եղավ, հնարավոր է, որ նոր իշխանությունները կարողանան վիճարկել արդեն տեղի ունեցած գործընթացը, այսինքն օրինակ հանել սահմանասյուները։ Դա չափազանց բարդ կլինի, չափազանց բարդ կլինի անելը, բայց այնտեղ էլ լուծումներ կան։ Եկեք այդ լուծումների մասին չխոսենք, բայց ես վստահ եմ, գրեթե 100% վստահ եմ, որ այո, նոր իշխանությունները կարողանալու են հարցը ապօրինի ճանապարհից բերել օրինական դաշտ։ Կարողանալու են խաղաղ ճանապարհով։ Իհարկե խաղաղ ճանապարհով։ Մենք հիմա ինչ ունենք, որ պատերազմի մասին։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանի թիմը ինչու այդպես չի անում ձեր կարծիքով։ Բայց քանի անգամ այդ հարցին պատասխանեմ, որովհետև մարդը կապիտուլյան տա, ինքը ձերքները բարձրացրել, հանձնվել է, այն դիմացինը պահանջում է, դիմացինը պահանջում է, ասում է կամ տուր, կամ էլ, այդ արդեն երկրորդ մասը չգիտեմ էլի, կամ էլ ես կանեմ, կամ ենք անեմ, կամ ենք անեմ, կամ ենք անեմ, ինչ ասեմ։ Մի բան էլ իրավապաշտպանները քննադատում են ներկայումս ոստիկանական բռնությունները։ Ձեր իշխանության տարիներին էլ իրավապաշտպանները որոշ դեպքերում քննադատում են ոստիկանական բռնությունները։ Տարբերություն տեսնում եք ոստիկանության գործողությունների մեջ։ Այդ ձեր հարցի մեջ եմ տեսնում ոչ թե տարբերություն, այլ որ միտում,
Այսինքն մեր ժամանակ որոշ դեպքերում էին քննադատում, հիմա բոլոր դեպքերում են քննադատում։ Դու հակառակը հակառակը գործողությունների մեջ։ Ես տասանում ձեր հարցին, բայց թույլ տվեք նաև ձեր հարցի մեջ պահած այդ որոշակի ներբերանգները նաև մնացածներին ի հասույթ արտնեմ, էլի դրա համար եմ ասում։ Այո, եղել են, բայց դուք չեք կարող մի դեպք ասել, երբ որ մեր ոստիկանները կիրառել են անհամաչափ ուժ և դրա արձագանքը չի եղել։ Չեք կարող մի դեպք ասել, մի դեպք չեք կարող ասել, երկու-երեք դեպք ա եղել անհամաչափ ուժի կիրառման, և այդ դեպքերը, ոնց ասեմ, ամիսներով, որոշ դեպքերում, տարիներով միշտ հնչեցրել են, և ներսից և դրսից։ Պարոն նախագահ, ինչու են այսօր լռում այդ պարկող, կանգնող, նստող իրավապաշտպանները, ինչու են լռում միջազգային ընկերությունները, որոնք ժամանակին գերակտիվ էին, նույնիսկ դատական նիստերի էին մասնակցում ԵՄ-ի դեսպանի մակարդակով Հայաստանում։ Բայց ձեզ ասում եմ ինչու։ Ինչու։ Որովհետև անհամաչափ սատարում են հայտնում այս իշխանություններին։ Անհամաչափ հասկանում եք։ Արդեն զեկույցներում մեզ էին սատարում, ահագին հարցերը, մեր հարաբերություններն էլ նորմալ էին, բայց հիմա անհամաչափ այդ սատարումը, որովհետև զուտ այս խնդիրը ներքաղաքական չի, նաև գեոպոլիտիկա, այդ ամբողջը խառնում էլ իրար։ Քանի որ ոստիկաններից խոսեցինք, մենք տեսանք, թե ինչպես էին կուսակցություններից մեկի գրասենյակը, հա, շրջափակել ոստիկանները և պատգամավոր էին ծեցում։ Եթե ձեր ժամանակահատվածում պատգամավորը այդպես ծեցվեր, ինչ կանեին։ Անողը մենք չէինք լինի առաջի հերթին, երկու դրսի արձագանք կլներ, բայց բացառվում էր մեր պարագայում պատգամավորին ծեցեին և քրեական գործ չարացեր։ Ասում են հայո ել է պատգամավորը հայոյի։ Ես չեմ ասում, որ չի եղել մեր ժամանակ դեպքեր, երբ որ ծառայողական քննություններն անցկացվել տարբեր, այսպես ասեմ, առիթներով, և ոստիկանության ներսում այդպես կողմնապահություն չի եղել, բայց այդպիսի դեպք ու քրեական գործի չարացում, թող մեկը ասի, ազատությունը կարող է հիշեցնել։ Հիմա ուսումնասիրում են և դեռ չի հարուցված վերջին տվյալները։ Դուք դիմադրության շարժման ժամանակ հիշում եք, քանի անգամ էին ուսումնասիրում։ Ինչ եղավ արդյունքը։ Ուսումնասիրել այդ նշանակում է ուղղակի գործի վրա քարկցել, և այդ քարկցում են, ինչ ասեմ, լրագրողների նկատմամբ ևս բռնություն է կիրառվում այս օրերին, ակտիվոր են, գրեթե բոլոր լրատվամիջոցների լրագրողները տուժում են։ Դե ինչ ասեմ, ազատության լրատվամիջոցին ասեք, թող իրենց ղեկավարներին ասեմ, որ իրենց ճնշում են, իրենց ճնշում են, և որը մեկը դրա վրա ուշադրություն չի դա։ Պարոն նախագահ, երևս ամփոփելով նաև կոչ ուղերձ այսօր այդ երթի պայքարի մասնակիցներին ունեք, որպես նախկին իշխանության ղեկավար և այսօր էլ ընդդիմադիր մեծ կուսակցության առաջնորդ։ Գիտեք, ես էլ ինչ կոչ պտի անեմ, երբ որ ասում եմ, որ մենք սատարում ենք, դրանից ավելի մեծ կոչ չկա, ուրիշ կոչ չունեմ, ասինքն միշտ հաղթում է հոգեպես ամուրը և կամ կունեցորը, հետ կամ մի բան, եթե բոլորս կարողանանք կամ դրսևորել, ուրեմն ամեն ինչ նորմալ։ Այսինքն նյարդերի պայքարը, ինչ որ մեկը պետք է զիջումների գնա, ի վերջո։ Չեմ կարծում ստեղ նյարդերի խնդիր է, այլ պայքարողների հաստատակամությունից և նաև իհարկե քանակից է կախված, թե ինչ արդյունք ունենք։ Բայց վերջին շանսներ, որտեղ պարբերաբար ասվում էր վերջին շանս, ունենք վերջին շանս։ Ես այդ հարցին պատասխանել, հիմա չեմ ուզում պատասխանել, եթե ես չեմ ուզում կանխատեսել, թե ինչ ալներ, ու չեմ ուզում պատասխանել, շատ-շատ շնորհավորում եմ, թողեք շփվենք մեր նախագահի հետ։